Գեղարքունիքի մարտի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանում էլ խիստ լարված մթնոլորտում 4 ժամ շարունակվել է Ազատի կացարանում հրդեհի գործով դատաքննությունը։ Հարցաքննվել է ինժեներասակրավորների վաշտի հոգեբան սպա Վահագն Ներսիսյանը, որի ելույթի ընթացքում էլ կրքերը բորբոքվել են։ Պարզվում է, այս վկան դեպքից հետո կարևոր տեղեկություններ է հայտնել զոհված զինվորների ծնողներին կացարանից փրկված զինծառայող Գարուշ Սարգսյանի վերաբերյալ։ Ըստ զոհվածների ծնողների հոգեբան սպան նրանց վստահեցրել է, որ այդ տեղեկությունը կասի նաև դատարանում, սակայն այսօր հրաժարվել է պատմել։ Ես այդտեղ տարածորեն ասած հիշացնեմ միացած, կարող է թարմացնել։ Գարուշի մասին խոսքը, ասի Գարուշն ինձ ասել է, բուժկատը գցել եմ դեմքից, դռնից տրել եմ դուրս։ Բառացիորեն ոչ թե կարծիք ես հայտնել, որ կոմոդ տպավորված է, այլ որ ռեալ Գարուշը տենց ասել։ Շարունակի։ Հարցրեցի, դե արդեն մենք գիտենք իրացում դիլոկին, արդեն սկսվել էին, որ չէ, դες բան չեմ ասել, ծնողին են ասել են հրաժարվող։ Որ պետք լինի, որտեղ որ պետք է, այդ ամեն ինչը դու սենց ռեալ կասես, ասեցի համ ուրիշ բառով էր ասել, չասող է, ես ինչի տղա է։ Հիշում ես էլի։ Միակ պատճառը, ինչի չես ասել նախաքննական ցուցմունքի ժամանակ, ստեղ էլ ասվես կարծիք է եղել ընդհանրապես։ Նախ այդ ձեր ասածը, որ դուք ասում եք, ես հարգելով ձեր վիշտը, ես երբևէ որևէ բան արտադրույց չեմ օգտագործել հայերեն, առհասարակ։ Հաջորդն է, դրանից անցել է 7 ամիս, որ ինձ կանչել է։ Ու այդ ընթացքում մի քիչ առաջ մենք նորից հղումը տվեցինք, որ Արման Բարսեղյանը մահացել է, Արման Բարսեղյանի իմ խոսակցությունների հետ կապված էլ է քննիչը հարց ունեցել ու ես խնդրել եմ անգամ քննիչին որ Ես իմ կարծիքն եմ հայտնել Ես առհասարակ հայոյանքը իմ վարքագծին դեմ է, ես նշեցի այդ ժամանակ ասել եմ, որ Գարուշը տեից, որը որ եղել է իմ կարծիքը, այդ իրավիճակի Բուշրատը գլխին չէ, Գարուշին ասել Ես որ դեպքի վայրում չեմ եղել, ես ոնց նկարագրեմ Ոչ մի